Թեժ լրահոսում Հրայր Թովմասյանին մասնակից տվերել է հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանը։ Դրա պատճառն այն է, որ Նայիրի Հունանյանի հետ արդեն հայտնի հանդիպումից հետո ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը հայտարարեց, որ Հունանյանը պատմել է հոկտեմբերի 27-ից առաջ Վազգեն Մանուկյանի հետ հանդիպման մասին, իր ընտրած այսպես ասած մեթոդին նրա խրախուսման մասին։ Արման Բաբաջանյանը նաև դիմել է վարչապետ Փաշինյանին Վազգեն Մանուկյանին հանրային խորհրդի նախագահի պաշտոնից հեռացնելու համար։ Ինչ ընթացակարգեր են այստեղ նախատեսված կամ ինչ կանի Փաշինյանը և ընդհանրապես Հայաստանում հանրային խորհրդի վերաիմաստավորման հարցն անշուշտ այլ հարթության վրա է և թերևս հանրային հեռանկարի իմաստով քննարկման ավելի անհրաժեշտություն ունեցող։ Ինչ վերաբերում է բուն Վազգեն Մանուկյանի հարցին, ապա այստեղ ստեղծվել է տարօրինակ իրավիճակ։ Վազգեն Մանուկյանը կոշտ քննադատում է իշխանությանը, վարվող քաղաքականությանը, Մանուկյանը հայտարարել է քաղաքական փոփոխությունների համար վերնատուն ակումբ ստեղծելու մասին։ Կա այստեղ որևէ հակահեղափոխության կամ ռևանշի սպառնալիք, թերևս այնքան, որքան կարող է այդպիսի սպառնալիք պարունակվել Վազգեն Մանուկյանի կամ նոր իշխանությանը քննադատող որևէ այլ ազդեցիկ կամ հայտնի սուբյեկտի ֆիզիկական գոյության մեջ ինքնին։ Ավելորդ է խոսել անգամ, որ զուտ քննադատությունն ինքնին չի կարող լինել սպառնալիք, եթե չասենք հակառակը, այն նույնիսկ կարող է հանրությանը մոբիլիզացնել իշխանության շուրջային դեպքում, երբ դրա բացակայությունը կարող էր դառնալ իշխանության քաղաքականությանը հենց հանրությանն ավելի խիստ կամ մանրակրկիտ հայացքի պատճառ։ Ըստ այդմ խիստ հարաբերական է ասել, նախկին համակարգի հետ որևէ ասոցիացիա ենթադրող քննադատությունը սպառնալիք է իշխանությանը, թե հակառակը։ Ինչ վերաբերում է Նայիրի Հունանյանի հասցեագրմանը Վազգեն Մանուկյանի անունը տալուն, ապա այստեղ հարցն ընդհանրապես ավելի լայն տիրույթում է, որ գալիս է դեռևս հոկտեմբերի 27-ից հետո եղած ժամանակահատվածից։ Ոճրագործությանը հաջորդող շաբաթներին կամ ամիսներին Հայաստանն իրականում ղեկավարում էր Նայիրի Հունանյանը, որովհետև մի ամբողջ երկիր սպասում էր, թե ում անունն է նա տալու և ով է հայտնվելու հանրային և իրավական թիրախում։ Անգամ ոճրագործության բացահայտման ամենաազնիվ և լավագույն մղումներով հանդերձ, չափազանց վտանգավոր է ստեղծել մի իրավիճակ, երբ կարող է վերադառնալ հենց այդ ժամանակը, երբ կամա թե ակամա դրության տերը կդառնա Նայիրի Հունանյանը և նրա տված որևէ անուն կարող է դառնալ հանրային կամ պետական կողմնորոշիչ։ Ավելին, Հայաստանի հանրությունն ունի այլ խնդիր, և Հայաստանի հասարակական քաղաքական էլիտայի հավակնորդ սուբյեկտները պետք է գործեն այդ խնդրի նպատակադրումով, հանրությանը հանել հոկտեմբերի 27-ի սինդրոմից, հանրությանն օգնեն հաղթահարել Վորպութիան Բարթույթը, որը տարբեր քաղաքական նպատակադրումներով ներշնչվել է հանրությանը։ Նյութի աղբյուր, լրագիր AM Առաջինը սահմանադրական դատարանի մասին։ Գիտեք, որ գալիս ես իշխանության, քեզ թվում է, որ ամեն ինչը քեզ է պատկանում և դու պետք է այդ բոլոր հարցերը լուծես։ Ես հիշում եմ, այդպիսի իրավիճակ կար նաև 90 թվին, երբ որ մենք եկանք իշխանության, սկզբնական այդ բանը։ Բայց իրականում ցանկացած երկրի ղեկավար ունի սահմանափակումներ։ Իշխանության այդ երեք կառույցների տարանջատումը շատ կարևոր է, դրա համար դա փիլիսոփաներն են նշել, քաղաքական գործիչները, հետո հեղափոխություններ են եղել, որպեսզի մարդկությունը հասնի այդ վիճակին։ Եվ դու որ գալիս ես իշխանության, դու պիտի իմանաս, որ կա անկախ մամուլ, դու իրանց ձերտալ չես կարող, դու չես կարող ասես սև մամուլ, սպիտակ մամուլ, մամուլը մամուլ է, դու չես կարող ասել, որ սահմանական դատարանը պետք է ինձ ենթարկվի, իրավունք չունես այդպիսի բան ասելու։ Այսինքն ցանկացած ղեկավար գտնվում է շատ ու շատ մեծ սահմանափակումների մեջ, այդ սահմանափակումներից մեկը անկախ դատարանն է սահմանադրական։ Հիմա նայեք, նախկին ժամանակներում սահմանադրական դատարանը անկախ էր, թե ոչ,
ֆորմալ տեսակետից անկախ էր, բայց քանի որ սահմանադրական դատարանը շատ կապված էր գործադիր իշխանության հետ, այս կամ այն ձևով, չնայած ինքնուրույնության էլեմենտ միշտ ուներ սահմանադրական դատարանը, այս կամ այն ձևով նաև ակվում էր, բայց գտնվում էր ազդեցության տակ գործադիր իշխանության։ Հիմա մի հատ աննախադեպ դեպք է ստեղծվել։ Սահմանադրական դատարանի նախագահան մի մարդ է, որը շատ ինքնուրույն է, ենթարկվում է օրենքներին, նայեք, ոչ մեկին Հայաստանում, ոչ մեկին տենց ռենգենի տակ չեն անցկացրել, ինչպես իրեն, հասորին ոչ բան վրեն չեն գտել, ուրեմն այդ մարդը կոռուպցիոներ չի, այդ մարդը մաքուր մարդ է, այդ մարդը իրավաբան է, եւ այլն եւ այլն, եւ ինքը հիմա պայքարում է ոչ էլ պաշտոնը պահելու համար, ինքը պայքարում է սահմանադրական դատարանը անկախ պահելու համար։ Եվ այն ինչ որ հիմա արվում է, նայեք ինչ այն, գնում աղջիկեքին են հարցակնում, հորը հարցնում թե այդ կտուրը որտեղից, սանիկ են բռնում, հիմա էլ կպանես ինչ որ թուղթը ճիշտ օր ներկացվել, ճիշտ, ոչ միայն ծիծաղելի է, չի համ, դա նորմալ պետությանը համապատասխան բան չի։ Ես դա համարում եմ քաղաքական հետապնդում, ստեղ որտեղ քաղաքական հետապնդում է իր նկատմամբ, իրան հետապնդում են, որ ինքը տեղը ազատի իրանց ուզած մարդուն նշանակել, այդ այստեղ է, այստեղ տեղի հարցն է։ Իսկ Վիտալի Բալասանյանը, ես չտասած ինքը երկար հայտարարություններում նշում եմ, ես Վիտալի Բալասանյանը դա մեր պատերազմի հերոսներից են, բացառիկ մարդկանցից է, որը որ նպաստել է մեր հաղթանակին Ղարաբաղի, ինք ունի իր ինքնուրույն կարծիքները, ինքը շատ անկեղծ է, շատ ըմբոստ է, իսկական զինվորական մարդ է, եւ ես հարգանքով, շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում իրեն, բայց շատ մանրամասն չեմ կարող հիմա ասել իր որ ասացի հետ հատկապես համաձայնեմ, որ ասացի հետ ոչ։ Մտահոգությունները մեծ են իր, հա, կարող է ոչ ամբողջությամբ, բայց կիսում եմ այդ կարծիքը։ Բացահայտումների այսպես ասած առաջամասնիկը եւ չլինելով իշխանության մաս, ամեն այդպես դեյուրը չլինելով իշխանության մաս, եւ եթե պատվեր է ում կողմից է այդ պատվերը, եթե Փաշինյանի, ապա ինչու իր խմբակցության անդամներ միջոցով չի հանդիպում։ Դե ինքը գործիք է, եւ կարծում եմ, որ ոչ բոլորը, ոչ ամեն մեկը կհամաձայնվեր այդպիսի գործիք լինել։ Պարոն Անկյան, ինչ փաստ ունեք ձեր ասածը հիմնավորելու, ձեր այսպես մեկապարանոց հայտարարություններ են հակառակ դեպքում դրանք կորակում։ Օրինակ ինչ փաստեր ունեք այդպես այդպիսի գնահատականներ հնչեցնելու, որ գործիքն է, որ ասում եք գործիք է, քաղաքական պատվեր է ներկայացնում, այնուամենայնիվ ո՞նց է հիմնավորում այդ ձեր ասածը, նորմալ եք համարում նաեւ, որ ասում եք, թե պետք է մի քանի րոպե առաջվա ձեր հայտարարություն ասեմ, որ չպետք է այդպես թուրը վերցնեն, ընկնեն նախկին արածների ետևից, այլ խնդիրներ կան, պետք է այսպես դրանցով զբաղվեն, այլ ոչ թե ինչ-որ անդադատավարական պրոցեսների մեջ լինեն։ Ուզում եմ հասկանալ նաև, այսինքն կարծում եք նորմալ է, որ մարտի 1-ի, օկտեմբերի 27-ի հետ կապված դատավարություններ չպետք է լինեն, եւ նախորդ 20 տարվա այդ ռեժիմը պետք է մարսի այդ իր արածները։ Առաջինը, մարտի 1-ը պարզել, իհարկե պետք է պարզել մարտի 1-ին ինչ է եղել։ Այդպիսի դեպքերը սկսում են պարզել ոչ թե վերևից, այլ ներքևից։ Նախև առաջ հետաքննում են, որ իմանան ով ա կրակել, ով ա հրաման տվել, ինչ։ Եթե դա գալիս է ավելի վերև, կամաց-կամաց հասնում են այն վերևին, որը որ վերջնական պատասխան է տալու դրա համար։ Այստեղ սկզբում նշանակվում է մեղավորը, հետո նոր սկսում են հետաքննությունը։ Ես այդպիսի հետաքննության, ես կողմեմ ամեն ինչը բացվի, բայց այդպիսի հետաքննության հետ համաձայն չեմ։ Հոկտեմբերի 27-ը ավարտված է, միգուցե կան թերություններ, եւ պետք է վերանայել։ Ես լրիվ կողմեմ, պետք է վերանայվել, բայց ոչ թե դարդարցնել հասարակության մեջ իրար դեմ լարվածություն առաջացնելու համար։ Դա դատական գործ է, դա իրավապահ մարմինները, համապատասխան մարմինները պետք է քննեն։ Ու հերիք է։ Ու հերիք է։ Դուք արդեն, դուք 6 անգամ
96 թվականի ընտրությունների ժամանակ դուք անձամբ եք ասել, որ նրանք մյուսների ձայն չկան, որովհետև ըստ էության դուք երրորդ տեղն եք զբաղեցրել, եւ նաեւ հայտնել է, որ 99 թվականի հոկտեմբերի 27-ի ոչրագործությունը նաեւ ձեր անձնական վենդետան է եղել։ Ուզում եմ հասկանալ հիմա, այսինքն այդ չափի, այդ մասշտաբի քաղաքական ամբիցիաներ եք ունեցել, որ 99 թվականի հոկտեմբերի 27-ով են դրանք բավարարել։ Հունանյանի այս հայտարարություններին ո՞նց եք արձագանքել, կոնկրետ ասել է, որ նաեւ անհրաժեշտության պարագայում կարող է դա այն մարդը չի, որի ասացներին ես պիտի պատասխանեմ։ Հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը։ Պարոն Մանուկյան, վերադառնալով կոնգրեսի ներկայացուցիչների պալատի որոշմանը, ես ուզում եմ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է արել։ Ես ուզում եմ հասկանալ ձեր կարծիքով, որը պետք է լինի պաշտոնական Երևանի հաջորդ քայլը։ Ինչ կարելի անել հասակությունը, պետությունը, Սփյուռքը, որ հարցում։ Ի վերջո ճանաչեց Միացյալ Նահանգների կոնգրեսը հայոց ցեղասպանությունը, ինչի մենք սпасենք։ Դե պետք է անենք։ Մենք տասնյակ տարիներ մենք ասելով ի նկատի ունեմ հիմնականում Սփյուռքը հայերը, բայց շատ անգամ նաև պետության օժանդակության տարբեր երկրներ ընդունել են ցեղասպանության ճանաչումը, պետք է շարունակել այդ գործընթացը։ Հիմա սրա վրա ինչ որ մի նոր բան կառուցել է, դա նշանակում է ուղղակի շարունակել այդ գործընթացը, այդ կամ մի բան։